ԵԽԽՎ-ում ադրբեջանցիների եւ թուրքերի քվեարկությանը միացած ՀՀԿ-ական падգամավորան իր ելույթում շոշափել է ռազմագերիների հարցը, ապա դեմ է քվեարկել ռազմագերիների վերադարձի մասին կետպարունակող բանաձևին։ Պատիվուն եմ խմբակցության падգամավոր Հայկ Մամիջանյանը, ինչպես հայտնել ենք, ԵԽԽՎ-ում իթիվս ադրբեջանի եւ թուրքիայի պատվիրակությունների անդամների դեմ է քվեարկել հայաստանի ժողովրդավարության մասին բանաձևին։ Հատկանշական է, որ Սերժ Սարգսյանի գլխավորած կուսակցության ներկայացուցիչը իր ելույթում բացի ՀՀ իշխանությունների մասին գանգատվելուց բողոքելուց խոսել է նաեւ 2020 թվականին Լեռնային Ղարաբաղի դեմ տարվող 44-օրյա պատերազմում ահաբեկիչների ներգրավման մասին, կուրության մեջ մեղադրելով նրանց, ովքեր չեն տեսնում, թե ինչպես է Ադրբեջանը իրեն թույլ տալիս կատակներ անել ԵԱՀԿ Մինսկի խմբի մասին, թե ինչպես է հրաժարվում կատարել Եռակողմ հայտարարությամբ ստանձնած իր պարտավորվածությունները, եւ ավելի քան 1 տարի է, ինչ չի վերադարձնում Բաքվում պահվող հայ ռազմագերիներին։ Ինչ է ստացվում Մամիջանյանն ու նրա քաղաքական ուժի անդամները օրնի բուն խոսում են ռազմագերիների վերադարձից եւ իշխանությանը մեղադրում անգործության մեջ հարցը հասցնում են Եվրախորհուրդ, ապա դեմ են քվեարկում այն բանաձևին, որտեղ խոսվում է ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում լեղա հակամարտության արդար եւ տևական լուծման անհրաժեշտ և որ ամենակարևորն է ռազմագերիների վերադարձի մասին։ Թերևս կարծում ենք, որ արժե պարոն Մամիջանյանին էլ իր ոճով հորդորել, որ ՀՀ-ի շահերին վերաբերող բանաձևերին դեմ քվեարկելուց առաջ աչալուրջ լինի և լայնորեն բացի ՀՀ-ի իշխանությունների դեմ ատելությունից կուրացած աչքերը։ Հայկ Մամիջանյանը պարզաբանել է, որ չի սխալվել քվեարկելիս, և ավելել՝ «Մի շփոթեք Նիկոլանպաստ և հայանպաստ» բառերը։ Ի դեպ, տարիներ առաջ 2009 թվականին ԵԽԽՎ նստաշրջաններից մեկի ժամանակ ԵԽԽՎ պատվիրակության ընդդիմադիր անդամ Զարուհի Փոստանջանը թուրք եւ ադրբեջանցի պատվիրակներին համոզել էր միանալ իր առաջարկին, ըստ որի պետք է ազատ արձակվեին մարտի 1-ի դեպքից հետո կալանքի տակ գտնվող ազատամարտիկները Սասուն Միքայելյան, Ժորա եւ Մկրտիչ Սափեյաններ եւ այլք, ՀՀ-ում նրան անարգանքի սյունին գամեցին եւ մեղադրեցին թշնամուն Հայաստանի վրա ուրախացնելու մեջ։ Ի դեպ, նույն 2009 թվականի ԵԽԽՎ նստաշրջանի ընթացքում ԵԽԽՎ-ում հայաստանյան պատվիրակ ղեկավար Դավիթ Հարությունյանը կողմեր քվեարկել մոնիթորինգի հանձնաժողովի այն բանաձևի, որտեղ նշվում էր, որ Ադրբեջանը չի կարող լինել ժողովրդավարական երկիր, քանի դեռ իր տարածքները օկուպացված են։ Հարությունյանը փաստորեն կողմեր արտահայտվել այն ձևակերպմանը, ըստ որի Ադրբեջանի տարածքները օկուպացված են, փաստը, որ այսօր էլ նախկին իշխանության ներկայացուցիչները ԵԽԽՎ-ում ակնհայտ հակահայկական գործունեություն են իրականացնում, այն դեպքում, երբ ամենօրյա ռեժիմով իշխանության շարքերում գործակալ են փնտրում, մեղադրում մուրացման եւ դավաճանության մեջ, թե ով է այսքանից հետո ուրացողն ու դավաճանը։ Սիրելի հայրենակիցներ, թողնում ենք ձեր դատին։ Այս ամենին շուտով կփոխարինի կոշտ ձեռքը, որը ոչ մի ընդհանուր բան չի ունենա Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի դարաշրջանի հետ։ Սարգիս Սատուրյան։ Սարգիս Սատուրյանը կարևոր գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. Երբ պետությունը կառավարում են քաղաքացիների անվտանգությունը գումարով և այլ մասշտաբային շահերով փոխարինող անհատ քաղաքական գործիչները, որպես կանոն նրանց փոխարինելու են գալիս բռնապետական ռեժիմները, ու դա հեշտ է բացատրել, քանզի ժողովուրդն է իշխանություններից պահանջում այն, ինչը որ իրեն է բավարարում՝ անվտանգությունն ու ստորացումների բացակայությունը։ Մինի սուլթանատը այդ ճանապարհն անցել է 1990-ականներին, համաձայնելով Ալիևների կլանի ժառանգության բռնապետությանը։ Պատմությունից ոչ մի բան չի հիշեցնում դա։ Գերմանացիները երբեք Հիտլերին չեն ընտրի, եթե առաջին համաշխարհային պատերազմում լիներ հակառակ արդյունքը։ Հենց Արցախի հարցն է Ադրբեջանի դիկտատուրային հնարավոր դարձրել, խնդիրը կվերանա, կվերանա նաև դիկտատուրան։ Այնպես որ հայերը պատասխանատվություն են կրում Ալիևի կրտսերի համար։ Դա ոչ միայն ադրբեջանական, այլ նաև հայկական կարման է։ ՀՀ-ն այսօր այդպիսի փուլ է ապրում, դեմագոգային և կառավարչական քաոսին փոխարինելու է գալու կոշտ ձեռքը, սակայն այն միանգամից չի գա և այն կերպով չի գա, ինչպես հարևանների մոտ է։ Իմիջայլոց այդ կոշտ ձեռքը ոչ մի ընդհանուր բան չի ունենա Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի դարաշրջանի հետ։ Նրանց վերականգնումն այլևս չի լինի իր յուրաքանչյուր զիջմամբ, մինի սուլթանատին, Թուրքերին և Կրեմլին, Նիկոլ Փաշինյանը մոտեցնում է, ինքն էլ չի նկատում դա, բռնապետության ռեժիմը ՀՀ-ում։ Մարդիկ կարող են երկար ժամանակ ապրել աղքատության մեջ, սակայն պատրաստ չեն երկար ապրել նվաստացումների մեջ, թեև դժվար թե որևէ մեկը վիճի ինձ հետ, եթե ասեմ, որ աղքատությունը նվաստացնում է մարդուն, այո, նվաստացնում է, սակայն ոչ այնքան, ինչքան դա անում է պատերազմը և դրա հետևանքները։ Ռեգինա Պրազյանն իր ֆեյսբուքյան էջում գրում է. Մինչդեռ 3 սույն թվականի նոյեմբերի 16-ին ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հերթական սադրանքն էին նախաձեռնում և գնդակոծության ենթարկում հայկական դիրքերը, այդ նույն ժամանակ և մինչև հիմա մի շարք կղկղանքներ աչքի էին ընկնում կոլաբորացիոնիզմի վառ դրսևորմամբ։ Շշմել կարելի է, թե ինչ խանդավառությամբ են զոհերի քանակը գրում մեր գերեվարված տղաների տեսանյութերը ակտիվորեն տարածում և այն էլ նույն մարդիկ, բայց տարբեր
նյութերի մեկնաբանություններում եւ դա այն պարագայում, երբ ՊՆ-ն նման տվյալներ չէր հրապարակել, իսկ նշածը սանձանց կողմից ակտիվորեն տարածված թե տեսանյութերը եւ թե ինֆորմացիան վերցված էր ադրբեջանական կայքերից։ Այսինքն ստացվում է, որ աբորտից մի կերպ պլստացած մի քանի հարյուր ինչ-որ գոյացություններ բնակվելով ՀՀ-ում փաստացի ծառայում են Իշահադրբեջանի տարածելով խուճապ եւ ինֆարկտի հասցնելով հազարավոր մարդկանց։ Պատերազմական իրավիճակը երկրի ղեկավարի հրաժարականը պահանջողներդ գիտակցված հանցանք եք կատարում։ Ես ցավում եմ, որ տարական գիտելիքներ չունեք, կամ թացը չորից տարբերելու ունակություն, եւ կամ էլ ունեք, բայց ձեզ ավանակի տեղ դրած ձգտում եք հասնել ձեր բաղձալի երազանքին։ Երկրի ղեկավարի աթոռին տեսնել արդեն անթաքույց թշնամութելը թելող Քոչարյանին օրինակ, որը Սյունիքը առանց շունչ քաշելու կհանձնի իրեն մեր երկիր գործուղած անձանց հրամանով, որովհետեւ ձեր նմաններին խոստացել է սոված չթողնել, իսկ դուք մեկ օր առանց աշխատելու կուշտ մնալու խաթր ձեր ծնողներին էլ կվաճառեք։ Ազգային անվտանգության ծառայությունը լրջագույն աշխատանքներ պետք է կատարի պատերազմական իրավիճակում խուճապ տարածող և թշնամու հետ, պասերով հաղորդակցվող ՀՀ քաղաքացիների հետ, որ երկիրը չտանեն կործանման, առանց այն էլ մեր ինքնիշխանությունն ու անկախությունը վտանգված է, և նման անձանց մեկուսացումը հասարակությունից կարող է փրկել իրավիճակը։ Ողջունում եմ բոլոր այն գիտակից մարդկանց, որ անկախ իրենց ունեցած քաղաքական տարբեր հայացքների, պատերազմի ժամանակ կանգնած են մեր պետության և պետականության կողքին։ Պետք է կանգնել իշխանությունների կողքին եւս, քանզի այս պարագայում նրանց կողմից կատարվող բոլոր քայլերը հայանպաստ են։ Երբ թշնամին ներխուժում է ՀՀ լեգիտիմ տարածք եւ թշնամու կատարած ոտնձգությունները քննադատելու փոխարեն քննադատում եք սեփական երկրի ղեկավարությունը, այդ դա լուրջ կասկածների տեղիք է տալիս։ Գնացեք սառը ջրով ցնցուղ ընդունեք եւ մի թեժացրեք իրավիճակը, ու մի շահարկեք այն մարդկանց անունները, ովքեր զոհվեցին հանուն ձեր նմանների, որ ստեղնաշար մաշեցնելով ու անեցքներ բաշխելով է կորները տանցկացնում, որ հայրենիքի համար երբևէ ոչինչ չարած բոլորից բարձրեք բղավում հայրենասիրությունից, գոնե լռեք հանուն հայրենիքի իսեր Աստծո, հերիք է խայտառակվեք։ Խեղաթուրված են կամ ամբողջությամբ չեն համապատասխանում իրականությանը։ Արմենիայի դեպի խնդրեմ։ Արմենիայի դեպի մանյապողության պարոն Աբրահամյան, զորքերի հայելային երկաշման վերաբերյալ տարբեր տեսակետներ են հնչում, եւ այդ տեսակետներից մեկի համաձայն հայկական կողմը տարածքային կորուստներ է ունենալու եւ մի շարք գյուղեր արժանանալու են որոտանի շուրնուխի ճակատագրին։ Դուք ինչ վտանգներ եք տեսնում? Ես ձեզ ավելին ասեմ, մենք շուրնուխի, որոտանի, բարձավանի, նաև այդ գյուղերի մասով ունենալենք շատ ավելի վատ իրավիճակ։ Փաստացի նախորդ կառավարության այդ հարց ու պատասխանի ժամանակ կարգորս նախարարը ներկայացրեց, որ դա պետք է տեղի ունենա խորհրդային քարտեզների հիման վրա։ Մինչև այժմ այդ խորհրդային քարտեզների գործունեությունը, որը նաև դրված է դելիմիտացիա դեմարկացիայի գործընթացում, որևէ ձևով չի ներկայացում, թե որ ժամանակահատվածին է վերաբերում։ Իշխանության մեջ կան դեմքեր, ովքեր ասում են խոսքը վերաբերում է 20-ականների քարտեզին, իշխանության մեջ կան անձինք, ովքեր ասում են 70-ականների։ Այդ քարտեզները 20-ականի եւ 70-ականի